Բարև ձեզ, ես Էլզան եմ, ինձ հավանաբար կհիշեք ուշադրության և հիշողության զարգացման մարզումներ ենք միասին անում, մոտավորապես 1 տարի առաջ, ուրախ եմ մեր կրկին հանդիպման համար, այսօր Գիտավանում կանա զարգացման կենտրոնը, երեխաների համար կազմակերպել է կավից ֆիգուրներ են պատրաստում, շուտով էստաֆետային խաղեր են խաղալու, ջրով մրցումներ, կանատով մրցումներ, եկեք գնանք և տեսնենք ինչով են զբաղվում մեր բալիկները այս պահին, և մենք ուրախ ենք, որ շատ բալիկներ են եկել և մասնակցում, տեսեք մեր գեղեցկուհին իր անվան առաջին տարն է պատրաստել կավից, մեր խելացի տղան մամայի անվան առաջին տարն, ավելի լավ, տեսեք ինչ լավ բուժ է պատրաստում մեր ուժեղ տղան, անդեղել այնքան լավ աշխատանքներ պատրաստեցին, շուտով գունազարդելու են, չորացնելու են արևի տակ, մանկավարժ հոգեբաններ են այս պահին իր բալիկների հետ զբաղվում, բնական քամած կարմիր կաղամբի հյութն է, կարմիր կաղամբի հյութը բոլորին ավելացում ենք այդ նյութերին ու տեսնում ենք, թե ոնց է բողոքը, ոնց դրա որոշում ենք ինչ միջավայր է, որինակ եթե կարծում ենք, կարող լինի մեր մոտ անհայտ լուծույթ, մենք չիմանանք, որ հենց ուզած աշավել, բայց կաթացնենք ու բարձենք ասմույթի, որ հետ ժավել է, ըստ իրա հիմիայի միջավայր Thank you.
Ջանի, ոնց ես ապրում? Ես չեմ խաղում։ Ես ամեն։ Բա պիտի ազատվեմ։ Չենք ճոկում ինչ ինչ է։ Բարև ձեզ, մեզ մոտ թեշա, չենք հասցնում չորյան։ Այո, այո։ Շնորհակալություն ունե ջան, հրաշալի է, շատ մեծ օգնություն է։ Առավոտը որ տեսա, այնպես ուրախացած։ Մեծ արդեն մասին ջան։ Եկած ինչ չկա։ Ոչ, այս բանը սեպտեմբերի մոտից կբան։ Ցուցադրություն, շատ շնորհակալություն ֆիզիկայի ինստիտուտին, որ հավատաց մեզ բնակիչներիս, եւ մի քանի օրում մենք կարողացանք կազմակերպել այս հետաքրքիր, ուրախ, լավ միջոցառումը։ Հիմա ասում ենք երաժշտական մասին, որը կբացեն ցայգ բենդի մասնակիցները Արեք Նազան կրթահամալիրից։ Նրանց կհաջորդի տիեզերքը, որը սկիզբ է առել Մխտարսի վաստացու ամոն կրթահամալիրից, որը նույնպես մեզ առավել։ Got it.